Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությանի եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Աշխատանքային հանդիպում Արեմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակներն է։ Հայաստանի Հանրապետության մեջ տեղի ունենան միջազգային ուղանակային խաղերու խաղաղության մարդիկ մրցումները։ Ամերիկա հայ լրագրողը երրորդ անգամ արժանացել է Էմմի մրցանակին։ Բոմբեյոն երկարացեքեր է Իրանի միջուկային ծրագրի նկատմամբ Ամերիկա Միացյալ Նահանգներու գիրառած սահմանափակումները։ Հալևի բնակելի մեկ թաղամասի կենթագործության հետևանքով մահացել են երեխաներ։ Աֆրինեն բեղված հնագիտական հուշարձանները Աբորինի ճանապարհով կուղարկվին Թուրքիա։ Ուրբայ Սուրբ Աստվածածին հայկական եկեղեցին կխարխլվի։ Հուլիսի 31-ին Արեմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակներ տեղի ունեցավ աշխատանքային հանդիպում հայ սբաներու միավորման և Արեմտյան Հայաստանի անվտանգության խորհրդի մասնակցությամբ։ Հանդիպման ներկա էին Արեմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը, վարչապետ Կարնիկ Սարգսյանը, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության նախկին փոխնախարար Վահան Շիրխանյանը, զորավար Նարեկ Աբրահամյանը, շարք մնախկին բարձրաստիճան սբաներ և բաշխունադար այլ անձեր։ Հանդիպման ընթացքին քննարկվել են կազմակերպչական հարցեր և կատարվել է ընթացիկ աշխատանքային գործընթացներու վերլուծում։ Արեմտյան Հայաստանի անվտանգության խորհրդի ներկայացուցիչները խոսել են իրենց անցած ռազմական ճանապարհի մասին, մասնավորապես Արցախի մեջ, ներկայացուցել են իրենց ընթացիկ գործունեությունը միջին արևելքի մեջ։ Իրենց հերթին հայ սբաներու միավորման անդամները ներկայացուցել են միավորման նպատակներն ու առաքելությունը։ Երկու կողմերը լայնորեն անդրադարձել են տարածաշրջանային անվտանգության խնդիրներուն։ Հանդիպման ժամանակ հայտարարվել է, որ հարաճիգային տեղի ունենալիք աշխարհասփյուռ հայ սբաներու համակումարի մասին։ Համակումարի նպատակն է մեկ գաղափարի շուրջ միավորել աշխարհասփյուռ հայ սբաները։ Միջազգային բանակային խաղեր 2019 մրցաշարի շրջանակները ներս օգոստոսի 3-ին 15-ը Հայաստանի Հանրապետության մեջ տեղի պիտի ունենան խաղաղության մարդիկ մրցումները։ Այսօր մասին կդերեկացնի Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Խաղաղության մարդիկ մրցումներում պիտի մասնակցին Հայաստանի, Բելարուսի, Իրանի, Հունաստանի, Ղազախստանի և Ռուսաստանի զինված ուժերու ներկայացուցիչները։ Մրցումները տեղի պիտի ունենան Երևանի, Դիլիջանի և Իջևանի տարածքին։ Մրցումներում մասնակիցները իրենց ուժերը պիտի չափեն դարբեր մրցավարներու մեջ։ Խաղաղության մարդիկ մրցումներու բացման հանդիսավոր արարողությունը տեղի պիտի ունենա օգոստոսի 3-ին Դիլիջանի Մոնտե Մելկոնյանի անվան ռազմամարզական վարժարանի տարածքին։ Միացյալ Նահանգներու մեջ բնակող անկախ լրագրող Փիթեր Մուրսուլյանը երրորդ անգամ դարձել է Լոս Անջելես Area Emmy Awards մրցանակի թափնեգիրը։ Մրցանակը ամերիկայի լրագրողը ստացել է մենախոսություն Հոլոկոստի մասին, վավերագրական ֆիլմի համար, որ ցուցադրվել է ամերիկյան PBS հեռուստալիքով 2018 թվականի մայիսին։ Բաբս հայերու թեմ կատարված ցեղասպանութենեն փրկվածներեն մեկը եղած է, և ես մեծեր եմ միջավայրի մեջ, ուր ողջ կյանքիս ընթացքին պատմություններ լսած եմ, թե ինչեր ու միջով անցեր է ան։ Եվ ես այսօր մասին պատմելով ցանկացա ներկայացնել այն ամենը, ինչի մեջով անցեր է նաև բաբս, ինչպես և մյուսները, որոնք տեսեր են ցեղասպանությունը, ըսեր է Մուրսուլյանը մրցանակը ստանալու արդիվ։ Դարի սկզբին լրագրող արժանացել էր նաև Լոս Անջելեսի մամուլի ակումբի մրցանակին լավագույն տեսակրություն անվանակարգով։ Նոր մրցանակը երրորդ Էմմին է իրեն համար։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Բոմբեյոն հուլիսի 31-ին երկարացեքեր է Իրանի միջուկային ծրագրի նկատմամբ ավելի շուտ կիրառված սահմանափակումներու գործողությունները, որոնք Ոշինգտոնի գարձիկով Թեհրանին գխանգարեն ստեղծելու միջուկային զենք։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, այսօր մասին ասված է Ամերիկա Միացյալ Նահանգներու պետդեպարտամենտի մամուլի ծառայության ղեկավար Մորգան Օրդեգուսի գոմե տարածված գրավոր հայտարարության մեջ։ Հուլիսի 31-ին Ամերիկա Միացյալ Նահանգները հայտարարել է Զարիֆի թեմ սահմանափակումներու գիրառման մասին։ Բաժամիջոցներու ցուցակին մեջ հայտնվելի կնշանակի Ամերիկա Միացյալ Նահանգները ներս ունեցվածներու սարեցում և Ամերիկա Միացյալ Նահանգներու քաղաքացիներու և ընկերություններու համար գործարարություն վարելու արգելք այդ ներկայացուցչություններու հետ։ Քրոհայինները գրակցած են Սուրյո Հալեբ քաղաքի մեկ բնակելի թաղամասի ուղությամբ, որուն հետևանքով երեխաներ մահացել են, երկու խաղաղ բնակիչալ վնասված կստացել է։ Տերտոտ ԷՄ-ի փոխանցումը կարտեր Յանովոսին հղում կատարելով Սուրյական Պետական Լրատվամիջոցին ահապեգիչներու քնթագործության ենթարկվել է Զեպտիա թաղամասը։ Հալևի ծայրամասերուն կորձող քրոհայինները բարբերաբար քաոսային գրակահերթեր կփանան քաղաքի բնակելի թաղամասներու ուղությամբ, որուն հետևանքով խաղաբնակիչներ կզոհվին։ Սուրյական բնակի իր հերթին ու պատասխանատու հարցակումներուն գոչնչացնե ահապեգիչներու գրակագետերը։ Թուրքի Հովանիին դակ գտնվող զինյալները կշարունակեն Գողոպուտը Սուրյո Աֆրինի նահանգի, որ բնակրաված է թրքական բանակի կողմէ։ Էրմենի Հաբերդոտ ԷՄ-ի փոխանցման փաստորեն մասին հաղորդել է քրդական ANF լրատվամիջոցը։
Քրդական աղբյուրի գաղորդը, որ Աֆրինի Շերավա շրջանին թրքական ուժերը տարածք բերել են հադուկ սարքավորում, որպեսի բեղումները սկսին դեղի Փիրճ և Դալո անվամբ քյուղեններ, ուրգան բազմաթիվ պատմական հուշարձաններ, նույնիսկ հռոմեական գայսրության ժամանակաշրջան են։ Ըստ այգության զինյալներու բեղաց հնակույն քդածոները ուղարկվել են Թուրքիա։ Աֆրինի մեջ նման դեպքեր բադահել են նաև ավելի վաղ, մասնավորապես բեղումներ իրականացուցել են Աֆրինի շարքում այլ վայրերու մեջ, իսկ կդածոները այս բարակային ևս ուղարկվել են Թուրքիա։ Արևմտյան Հայաստանի Ուրֆայի Հալիլիե Քավարի Քերմուշ գյուղի մեջ գտնվող Սուրբ Աստվածածին հայկական եկեղեցին ժամանակի ընթացքին խարխլվել է։ Այսօր մասին, ինչպես կհաղորդի Արմեն Պրեսը, կհայտնի Ուրֆա Նյուզ լրատվամիջոցը։ Ըստ էությունների եկեղեցին կառուցվել է 19-րդ դարուն, վերջին անգամ վերականգնողական աշխատանքներ կատարվել են 1881 թվականին Հակոբ Արդուիսյանի կողմէ։ Ան այդ կը յետք չէ վերանորոգած, որուն հետևանքով Ալասի ճանապարհ փլատակվել է։ Հայտնի է, որ 1895 թվականի թեկտեմբեր 29-ին Գեսորին Ուրֆայի մեջ թրքական հերոսակները շրջապատելով Սուրբ Աստվածածին մայրդաճարը ուրաբաստաններ էր շուրջ 3000 հայ առհասարակ կանայք ու երեխաներ։ Գոդրեր են եկեղեցի թուրը ու ներս խուժեր, տեսնելով, որ շատ ժամանակ պիտի գործընցնեն հայերու մեկ առ մեկը սպանելու համար, եկեղեցի փագին թրված 50 արգղ նավթը թափեր են մայրդաճարի վրա ու հերոջարակ թարծուցած են ձայն, միաժամանակ ողջագիզելով հոն աբաստան կդած բնակչությունը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք վերաթարց ստեղծագործությունը։Մնացեք խաղությամբ։